Առաջին փուլին երկել եմ «Je suis malade» Լարա Ֆաբյան, իմ ամենասիրելի երկերից մեկը եւ հասկացա, որ ճիշտ ընտրություն էր։ Ժյուրի կարծիքներից շատ ոգևորվեցի, բայց հասկացա, որ հետոն լինելու է շատ պատասխանատու։ Մալադեց, այսպես։ Երկրորդ փուլի ժամանակ փաստորեն մեզ սպասվում էին շատ անակնկալներ, իսկապես շոկային էր բոլորիս համար։ Եվ մի բան էլ ասեմ, երբ որ իմ անունը իմ համարը հայտարարեցին, ես մի պահ մոռացել էի, որ համարն եմ, եւ կողքից ընկերներս ասում էին՝ դու ես, ու չեմ կարող նկարագրել այդ պահը, թե ինչ էի զգում, որովհետեւ 80 հոգի են աղջիկների խումբը եւ 80-ից տասնյակում լինել, դա արդեն փորձ ունենալով գիտեմ, որ մեծ բան է։ Ինձ համար շատ կարևոր է լինել քարյակում, ինչպես շատ շատերի համար, որովհետև ես դեռ ունեմ ասելիք։ Նույնիսկ ունեմ, մի պահ մտածում էի, եթե հայտնվեմ գալափուլում, ինչ համարով կարելի է հանդես գալ, քանի որ նաև իմ մասնագիտությունից ելնելով, որ ավարտել եմ ռեժիսորական բաժինը, բնականաբար գալափուլում, այսինքն ավելի շոու վիճակ եւ այլն, որոշ բաներ մտածել եմ եւ այդ իսկ պատճառով շատ կուզենայի ինձ տեսնել քարյակում։ Պայքար ուժեղ է լինելու, բոլորն են պատրաստվում, ճիշտն ասած հասցրել ենք անկեղծ եմ ասում ընկերանալ, ես միշտ չեմ հավատացել առողջ մրցակցություն ասվածին, որովհետև այդ պահի 3 րոպեն, դա արդեն իսկ ինձ համար մրցակցություն է, բայց սա իսկապես բացառություն էր։ Oh!
Սյուզաննա, այն որ դու շատ լավն ես, դա շատ հեշտ է տեսնել ու դա որոշման հարց չի, դա ոնց որ առաջին օտաներից մի անգամից զգացում ա, որ դու շատ լավն ես, բայց… Շնորհակալ եմ. Բայց բարդ բան կա այս ամեն ինչի մեջ, հեշտ է որոշել, որ դու լավն ես, բայց շատ բարդ է որոշել չորսից ումից ես ավելի լավը. Այ այդ տեղա, որ ես նույնիսկ չեմ էլ ուզում հիմա, քանի որ իմ օրն էլ ա գալու, ես հիմա չեմ էլ ուզում մի վարկյան նույնիսկ ինձ դնեմ Էմի տեղը ու պատկերացնեմ, թե դու նստած 4 հոգուց ումից ես ավելի ուժեղ գտնվելու ես պայն։ Ելույթի համար ասում եմ բրավո, շատ լավ էներգետիկա էր։ Շնորհակալ եմ։ Բայց և քո, և մնացած աղջիկների ապրումներին հիմա չեմ նախանձում ընդհանրապես։ Էմին չասեմ։ Այդպիսին են ցավոք սրտի դաժան օրենքները, բայց շոուն իսկապես շարունակվում է։ Այդպիսին է բեմի կյանքը։ Ես շնորհավորում եմ քեզ հասուն ելույթիդ համար, շատ հետաքրքիր այդ հասուն էներգետիկայիդ համար, հասկանալուդ համար, համենայն դեպս այն, ինչ որ անում ես բեմի վրա, շատ լավ է, շատ ընդունելի է և շատ կարևոր է ու պետքական է բեմում ապրող մարդու համար։ Շնորհակալություն։ Սյուզաննա, հասկանալով, որ հիմա Էմին պետք է որոշում կայացնի, ես ինձ մի պահ բռնեց էին մտքի վրա, որ ես կյանքում երբևից է այսպիսի մրցուման չէի մասնակցի։ Չէի մասնակցի միայն այն պատճառով, որ կան բաներ, որոնք, որ ինձանից կախված չեն լինում, կամ քեզանից տվյալ պահում, այսինքն ժյուրի որոշումը, Էմի որոշումը քեզանից կախված չի։ Վաղ չեմ իս օրը, եթե դու անցնես, քեզանից կախված չի լինի նաև SMS-ների քանակը։ Ես իմ կյանքում աշխատել եմ մրցեմ այնպիսի բաներում, որը որ հստակ ինձանից կախված էր։ Ես չեմ ուզում տվյալ պահին ոչ լինել քո տեղը, ոչ Էմիի տեղը։ Հասկանալով, որ մեկ շաբաթից կամ երկու շաբաթից ես եմ լինելու Էմիի տեղը, ավելի շատ եմ ցավ ապրում ու հասկանում եմ, որ միջև պրոյեկտի վերջ իմ կոլեգաներն է դառնալու իմ նման ճերմական մաս։ Էմին իրան թույլ է տալի մազերը ներկել, մեզ մի քիչ դժվար է, դրա համար ես հիմա ապուշացման պրոցես եմ մոտս ու ես չգիտեմ ինչ ասեմ, որովհետև Սյուզաննայի նման մարդ ես ուզում եմ ունենամ մեր պրոյեկտում, հասկանալով, որ դու լինելու ես մեր հակառակորդ թմից, բայց ես միևնույն է ուզում եմ, որ քո նման մարդիկ լինեն, որ պայքարը լինի ուժեղ։ Շնորհակալություն։ Սիրելի հեռուստատեսողներ, սիրելի հանդիսատես ու հարգարժան Էմի, Սյուզաննան մեր վերջին մասնակիցներ, ինչպես գիտես, և դեռ ինտրիգը շարունակվում է X-ֆակտորի շրջանակներում։ Քարյակը դեռ ձեր ձեռքի տված սպասում է որոշմանը, ինչպես և Սյուզին, ով մեզ հիշեցրեց, որ շոուն պետք է շարունակվի։ Եվ ինչպես Գարիկ ասաց, դու շատ լավն ես, բայց այս դեպքում ստացվում է այնպես, որ ես ամենավատն եմ, որովհետև դուք բոլորդ էլ շատ լավն եք և ոչ ոք ոչ մեկին չի զիջում, ամեն մարդ իր տեղ ունի այս կյանքում և ինչպես Գորը ասաց, մրցույթներին մասնակցելը ոչ, ես մասնակցել եմ և հաղթել եմ և պարտվել եմ, դրանից ես ավելի ուժեղ եմ դարձել ամեն բնագավառում, թե առօրյայում, թե իմ անձնական կյանքում, թե բեմում։ Եվ Էմի, հաշվի առ, որ վարկյանները այստեղ տարեր են թվում մասնակիցներին, մենք ուզում ենք լսել բոլորս քո որոշումը, Սյուզաննան Քարյակի մեջ է, թե ոչ։
1-3 տառանոց բար, 1-2 տառանոց, որն ենք մենք լսելու։ Քարյակի մեջը։ Դու իմ քարյակում տեղ ունես։ Տեղ ունես։ Սուզաննա քարյակում է։ Բրավո։ Սա իրականություն է արդեն, Սուզաննան, մեր վերջին մասնակիցը։ Կարողացավ իր տեղը գտնել 4 աթոռից մեկի վրա, բայց որ մեկի։ Ուշադրություն, մեր նախագիծը լքում է։ Ամենալարված պահերից մեկը, էլի ամենադրամատիկ ու ամենաթեժ։ Եվ այսպիսով, Էմի, քո համար ամենակարևոր որոշումներից վերջինը, և դու արդեն ազատ կլինես այսօր որոշումներ ու վճիռներ կայացնելուց։ Եվ այսպիսով, ում փոխարեն է Սյուզին մտնում պայքարի մեջ։ Դա կլինի Մերին, Սոնան, Անահիտը, թե Ժաննան։ Եվ այսպես, ով է լքում նախագիծը, ես բոլորից շատ եմ սիրում, անկեղծ եմ ասում, և ուզում եմ, որ յուրաքանչյուրը ձեր կյանքի ընթացքում հասնեք այն տեղին, որտեղին, որ դուք պայքարում եք հասնել, բայց այսօր ես ամենակարողը չեմ, ես կարող եմ ուղակի ասել անուն, որը կլքի նախագիծը, և մնացած 4-ը կշարունակեն պայքարել։ Եվ այդ անունն է… Սոնա։ Սոնա, Սոնա Սարաֆյան, հրափոխարեն ես դու շարունակելու պայքարը։